ընդենականս, ես եմ հաց ընկենած արգնձեք են ինձ բանանա, անապատի եմ մերան, այս է հաց ընվոր երկից իչալը, զիվոր կուտից է որ կիսմանը, մի մերանիցի։ Ես եմ հաց ընկենտանի որ երկից իչալ, եթե ոգ կուտից է աց է այս մանը, կեց է իրավիտյան, և հաց ընզոր ես տաց մարգին իմ է, զոր ես տաց բաս ընկենած աշխարի։ Արկեզ դեր ասպած մեր, Սուրբ Խաչիմը սկրոշեցում ես դեր, զիսովար պրկես ձեզ բեզիմ է բաց և Եսուս է շորիք որ ուծայի որով, ամենակալ դեր ասպած մեր, կեցո է որ միան։ Կեցո դեր է որ միան, դեր որ միան, դեր որ միան, դեր որ միան, պահպանի չէ Thank you.